Այսօր Սլակ մամուլի ակումբում հրավիրված ասուլիսի ժամանակ բանախոսները խոսեցին երկրի սոցիալ-տնտեսական վիճակի մասին։ Ասուլիսի սկզբում ՀՀ սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը շտապեց իր գնահատականը տալ մեր երկրի տնտեսական քաղաքականության վերաբերյալ։ Տնտեսական քաղաքականություն մեր երկրի ես անվանել եմ կարկատանային։ Այդ կարկատանային, այսինքն մենք որևէ խնդիր ժամանակավոր լուծում ենք, տվյալ բնակավարում ինչ-որ ներդրումներ ենք անում, բայց կյանքը ցույց է տալիս, որ դրանք շարունակական և ստաբիլ չեն զարգացման առումով։ Խոսելով աղքատության ցուցանիշի մասին, ասուլիսի մյուս բանախոս սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը նշեց, որ ճգնաժամից հետո մեր երկրում 27% կրճատում է նկատվել։ Ըստ ՄԱԿ-ի կողմից տրված ցուցանիշների, մեր երկրում առկա է 47% աղքատություն, սակայն ըստ բանախոսների այս ցուցանիշները հարաբերական են, քանի որ աղքատ լինելը մեր երկրում սահմանվում է տարբեր տեսանկյուններից։ Եթե մեկ շնչին ամսական $50 է գալի, մեկ իրեն համարում է ունևոր, մյուսը համարում աղքատ, կախված է այդ ընտանիքի պանջներից։ Եթե նա ուսուցչի է կամ ուսուցիչ է, պետք է թերթ առնի, ամենուր հագնվի, սանրվի եւ այլն, $50 չի պանջում։ Եթե նա ընդամենը տան տնտեսուի է, չի ագնում, չի լվացում, մոծանելիք չի օգտագործում, $50 իրենից ավել ա մնում։ Դա չես կարող միանշանակ ասես ոնց ա, միջին ապրելակերպի համար։ Սոցիոլոգը ներկայացրեց նաև իր ուսումնասիրությունների արդյունքները, ըստ որի տնտեսական ճգնաժամից հետո մեր հասարակության 16%-ը կորցրել է իր աշխատանքը, և ամենազգալի թիվը նկատվեց պարտք վերցնողների մոտ, որոնք կազմում են 25%-ը։ Վերջինս ըստ բանախոսի լուրջ միջոց է ճգնաժամը հաղթահարելու համար, իսկ թե ինչպես պետք է վերադարձնել այդ պարտքը, դա արդեն մեկ այլ խնդիր է։ Կա երկու պատճառ, մեկը հոգեբանական պաշտպանությունն է, ես վատ եմ ապրում, բայց դեռ աղքատ չեմ, որտեղ տուն ունեմ, տեղ ունեմ, հեռուստացույցս դեռ ցույց է տալի, կարող եմ դեռ աշապատը կամ երկու շապատը մենք լոգանք ընդունեմ եւ այլն։ Երկրորդը, որ հայերը կարողանում են նվազագույն տնտեսական միջոցներով ապահովել գոնե որոշչակով մարդավայել կյանք։ Լրագրողների այն հարցին, թե որ նախագահի ղեկավարման ժամանակահատվածում էր նկատվում տնտեսականը, սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը նշեց. Ռոբերտ Քոչյանի ժամանակ կտրուկ աճ եղավ, բավականին աճ եղավ, որտեղ հավատացին, որ նա կարող է երկիրը կայուն պահել, որտեղ ներդրողը նայում առաջի դեմքին, որքանով որ նա իշխանությունը տիրապետում բանը։ Այս իշխանությունը այնքանով է, որ միջազգային ֆինանսական կառույցները վստահում են և մեզ վարկ են տալի 40% երկարաժամկետ։ Մեր պարտքը արդեն 4 միլիարդի է հասնում, շնորհիվ որ կենտրոնական բանկի նախկին նախագահ հիմա վարչապետ է, նրան միջազգային կառույցներում վստահում են և գիտեմ, որ լավ մասնագետ է և թե խոսք է տալի, կատարում է։ Բոլոր դեպքերում բանախոսը նկատեց, որ մենք հոգեբանորեն պաշտպանված կայուն ազգ ենք և այսօրվա վիճակը մեզ համար բարեկեցիկ է։ Անի Բաղդասարյան, Հովիկ Գրիգորյան, Սլայքեմ։